Քանի որ 7 քաղաքական ուժ ընտրության արդյունքները վիճարկում է Սահմանադրական դատարանում, ես պահանջում եմ քաղաքացիական եւ քաղաքական հաշվետվություն բոլոր այն ուժերից, որոնք չեն դիմել դատարան։ Արդյոք սա նշանակում է, որ դուք համաձայն եք ընտրության արդյունքների հետ, եւ հաջորդ հարցս ուղղված է բացառապես այն կուսակցություններին, որոնք որդեգրել են եվրոպական ուղղությունը եւ անընդհատ Եվրոպա գնալու մասին են խոսում։ Արդյոք դուք պատրաստվում եք ներողություն խնդրել եվրոպացիների փոխարեն այս ընտրությունները լեգիտիմ ճանաչելու համար, կամ արդյոք դուք համարում եք լեգիտիմ այս ընտրությունները։ Սա հաշվետվության պարտադիր մաս է։ Մենք, քաղաքացիներս, պետք է իմանանք ձեր վերաբերմունքները ընտրությունների արդյունքների եւ առանց ընտրությունների արդյունքները հրապարակելու կեղծված ընտրությունների մասին շնորհավորանքների ձեր վերաբերմունքը։ Մանավանդ նորից եմ կրկնում նրանք, ովքեր չակերտավոր եմ ասում, մեզ տանում են Եվրոպա։ Հիմա վստահորեն եմ ասում այդ չակերտավոր բառը, էլի։ Սպասում ձեր արձագանքին։